Խոսքը, որ այսօր պիտի ներկայացնեմ ձեզ, այսպես եմ վերնագրել, պատրաստված սիրտ։ Նախ մի բանի վրա կուզեմ ուշադրություն դարձնենք, ասենք տարիների մեջ երևացել է հետևյալը, էլի, որ շատ-շատերն են Աստծո խոսքը լսել, շատ-շատերը։ Սուրբ գիրքը ինքն էլ է ասում, որ պիտի ավետարանը բովանդակ աշխարհով մեկ ինչ անի, քարոզվի, ներկայացվի։ Աստված իր բարի լուրը պիտի հասցնի մարդկանց, որպիսի մարդիկ իմանան եւ այդ իմանալը հնարավորություն ստեղծի իրենց համար, որ իրենց կողմից պահանջված քայլերը անեն դեպի փրկություն։ Իհարկե, ճշմարտությունը սա, ինչպես հավատան, եթե չլսեցին։ Ինչին հավատան, կամ ինչպես փրկվեն, եթե չլսեցին, չէ՞, բնականաբար։ Եվ Աստված այս հոգսը կատարել, խնամքը կատարել է։ Եվ ինչպես որ խոսեց այն, ասենց ասած, ստեղծագործության հենց սկզբից եւ ասած լույս լինի եւ լույս եղավ, չէ՞, այդ լույս լինեն միայն ֆիզիկական լույսի համար չի խոսվել, խոսվել է Աստծո լույսի մասին, կյանքի լույսի մասին, այսինքն կյանք տվող, հավիտենական կյանք բերող լույսի մասին, որ խավարի մեջ գտնվողները այդ լույսը ունենան եւ կարողանան կողմնորոշվել, կարողանան առաջնորդվել։ Դա իր խոսքն է, դա իր Քրիստոս կյանքի լույսն է եւ Քրիստոսի խոսքն է։ Եվ դա հրամայված է, ասենց ասած, Աստծո բերանից դուրս եկած հրաման է, ինչպես որ այդ հրամանով եղավ ֆիզիկական լույսը, եւ դա բարի էր, այնպես էլ այդ հրամանով եղել է նաեւ այս հոգեվոր լույսը, որ կյանք տվող լույսն է։ Ուզում եմ ասեմ, այո, Աստված այս խնամքը տանում է մարդկանց հասցնի փրկության ավետարանը, խոսք է իր լույսը։ Բայց տեսնում ենք վերաբերմունքը մարդկանց, ժամանակի մեջ շատ մարդիկ են եկել, լսել, եւ տեսնում ենք տարբեր վերաբերմունքներ, ոմանք սենց այսօր մեր մեջ են, կան, ավելի խորանում են, առաջադիմում են Աստծո ճանապարհի մեջ եւ իրենց փրկությունը ավելի հաստատ ու կատարյալ են անում, անշրջելի, ոմանք են լսել են, ինչ որ ժամանակ եկել են, էլ չեն եկել, կամ էլ ոմանք են լսել են ու լսելից հետո անմիջապես են թողել, այսինքն տեսնում ենք այդ լսողներից գրված է շատերն են կանչված, բայց փրկվողները ինչքան են, քիչ են, այդ շատի համեմատ շատ ավելի քիչ են։ Բայց սա ոչ թե ճակատագիր է, ոչ թե սա նախասահմանություն է, որ ոմանք այսինչ այսիշները պիտի փրկվեն, այնիշներն էլ պիտի կորչեն կամ կեսից թողնեն, հեռանան եւ մինչեւ վերջը հասցնեն իրենց փրկության գործը, չէ, դա այդպես չի իհարկե։ Մենք գիտենք, որ Աստված իր որդուն ուղարկեց ամբողջ աշխարհի համար, որ ամենքը փրկվեն, հենց դրա համար բոլոր աշխարհի մեղքը Քրիստոս Հիսուսը վերցրեց իր վրա, եւ ոչ թե ոմանց, որ փրկվեն, հասկանում եք, հենց սա ցույց է տալիս Աստծո մեծ սերը եւ կամեցողությունը։ Աստված ուզում է ամբողջ աշխարհը փրկվի, բոլորը փրկվեն, բայց իրականության մեջ փրկությունը Աստծո գործն է, բայց անձի հետ գործ ունեցող գործ է, այսինքն Քրիստոսը իր կողմից, Աստված իր կողմից է արել, կողմից պահանջված արեց, նա եղավ մեր մեղքերի զոհն ու զոհը, փրկիչը, նա մեռավ մեր մեղքերի համար, որ մենք մեղքերի համար չպատժվենք, պատասխան չտանք, եւ հարություն առավ, որպեսզի մարդուն արդարացնի, բայց մարդը ինքը պիտի, ասենց ասած, մոտեցում ցուցաբերի որպես անձ, որտեղ Աստված մեզ ստեղծեց այդպես, որ մենք որոշում կայացնող, մեր կյանքը ուղղորդող, ասենց ասած, գոյեր լինենք, ոչ թե ինքնըստ ինքյան ռոբոտավարի, այլ մենք հասկանանք, մենք գիտակցենք, մենք որոշենք եւ մեր սիրտը, ասենց ասած, պատրաստենք մեր ուզած բաների համար։ Եվ բնականաբար մարդկանց, ասենք, ոմանց փրկության մեջ վերջնական հաստատվելը, փրկության ձեռք բերելը, ոմանց կեսից հետ գանը եւ այլը պատճառաբանված է, առանց պատճառի չի, հենց այնպես չի, միամտաբար չի կամ ինչ որ ուղակի, չէ, իր պատճառներն ունի։ Եւ բնականաբար այսօր, քանի որ մենք ամենքս որոշել ենք, որ այստեղ գտնվենք եւ Աստծո խոսք խոսենք, Տեր Հիսուս Քրիստոսն էլ իրեն եկողների հետ այնպես խոսեց, որպեսզի նրանց համար պարզ դառնա, թե ասենք իրենցից ինչ է պահանջում, որպեսզի իրոք իրանք վերջնականապես երկնքի արքայությունը ժառանգեն, փրկության մեջ հաստատվեն ու խորանան եւ անշրջելի դառնա իրենց փրկությունը, չկորցնեն այդ փրկությունը։ Տերը խոսում էր, որովհետեւ այն ստիրոջ մոտ էլ բազմաթիվ, ասենց ասած, մտքով, հասկացողությունով ու ասենց տրամադրված մարդիկ էին գալիս, ոմանք լուրջ էին տրամադրված
եւ եկել էին հափագով որ պիտի իրոք ասենք ասած լսեն եւ ընդունեն եւ շարունակեն եւ ոմանք էլ գուցե եկել էին ինչ որ կարիքներից դրթված ինչ որ ցանկություններից որ այդ պայի հետ առաջացել էր կյանքի ինչ որ խնդիրներից եւ այդ էին մտածում ոնց անենք որ դրան հասնենք Ha, եւ Տերը այսպեսի առակ պատմեց, հիշում եք, սերմնացանի առակը կուզեմ ձեզ համար կարդամ, Մաթեոս ավետարան 13-րդ գլուխ, 1-ից 23-րդ խոսքերը, խոսում է եւ առակի մասին, 4-ից կարդամ ձեզ համար, 13-ի, եւ դրա մեկնությունն է Տերը տալիս, ահա սերմցանողը դուրս գնաց սերմցանելու, եւ նա սերմելիս մի քանիսը ճանապարհի մոտ ընկան, երկնքի թռչունները եկան եւ գերան նրանց Եվ ուրիշները ընկան քարքարոտ տեղը, ուր ոչ, ուր շատ հող չկար, եւ շուտով բուսան խոր հող չունենալու պատճառով։ Բայց երբ որ արեգակը ծակեց, տակացավ, եւ որովհետեւ արմա չունեին, չորացան։ Եվ ուրիշներն էլ ընկան փշերի մեջ, եւ փշերը դուրս եկան եւ խեղտեցին նրանց։ Եվ ուրիշներն ընկան բարի երկրի վրա, եւ պտուղ էին տալիս, որը 100 եւ որը 60 եւ որը 30։ Ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Եվ աշակերտները մոտ գալով ասեցին նրան, ինչու առակներով ես խոսում նրանց հետ, նա իր պատասխան տվավ ու ասեց նրանց, որովհետև ձեզ տրված է երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց չի տրված, որովհետև ով որ ունի նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից, նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում եւ լսելով չեն լսում եւ չեն իմանում, Եմ նրանց վրա կատարվում է Եսայի մարգարությունը, որ ասում է. Լսելով կլսեք եւ չեք իմանա եւ տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, որովհետեւ թանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ իրենց ակաժներով ծանը լսեցին, իրենց աչքերը խփեցին, միգուցե աչքերով տեսնեն եւ ակաժներով լսեն եւ սրտով իմանան եւ ետ դառնան եւ ես նրանց բժշկեմ։ Բայց երանել են ձեր աչքերը, որ տեսնում են եւ ձեր ակաժները, որ լսում են։ Որտեպ ճշմարիտ ասում եմ ձեզ, որ շատ մարգարեներ եւ արթարներ ցանկացան տեսնել ինչ որ տեսնում եք եւ չտեսան եւ լսել ինչ որ լսում եք եւ չլսեցին։ Դուք հիմա լսեցիք Սերմ ցանողի առակը։ Այս ամենը այն ամենից, որ արքայության խոսքը լսում է եւ չի իմանում, գալիս է չարը եւ հափշտակում նրա սրտի մեջ սերմածը։ Սա ճանապարհի մոտ սերմածն է։ Եվ քարքարոտ տեղ սերմածը նա է, որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունում է նրան, բայց արմատ չունի իր մեջ, այլ ժամանակավոր է։ Երբ որ նեղության կամ հալածանք են լինում այն խոսքի համար, շուտով գայթակղվում է։ Եվ փշերի մեջ սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ այս աշխարհի հոգսերի հարստության խափեությունը խեղտում են այն խոսքը եւ անպտուղ լինում։ Բայց բարի երկրում սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ իմանում, որ եւ պտուղ է տալիս որը 100 եւ որը 60 եւ որը 30։ Ուրեմն ստերը տեսակ Ներկայացրեց հետևյալ իրավիճակը, վերջնական, որ, ոնց որ ասաց, պատ աստո կծած սերմերը, որ սերմը աստո խոսքներ, չէ, ներկայացվեց, իսկ հողը, արտը, դա մեր սրտերն էր, որտեղ սերմանվում է այդ խոսքը։ Վերջնական պտուղ բերեց, ասում է, դրան անվանումա բարի երկիր կամ բարի հող, այդպես անվանեց, բարի երկրում սերմանվածը։ Իսկ մնացած տեղերում սերմանվածը արդյունք չբերեց, արդյունք չտվեց։ Իհարկե, կուզեմ սա ասել ձեզ, այնպես չի, որ այսպես ասեմ, բարի երկրում սերմանվածը պիտի պտուղ բերեր, իսկ մնացած բարի երկրում սերմանվածը չուներ դժվարություններ և ուղղակի, այսպես ասած, մի ընտիր վիճակ էր, ոչ մի բան չկար, ոչ մի խանգարող արգելող բան չկար եւ դրա համար էլ ասենք այդ բանը կատարվեց։ Իրականության մեջ չկար, բայց ինչ չի, որ այսպես ասեմ, ինչ որ Տերը խոսած այդ մնացած իրավիճակների մասին, թե ինչը արգել դարա, որ սրանք պտուղ չբերեն, այդպիսի խնդիր մարդիկ կան, որ այդպիսի հարցերին չեր առաջվի։ Չէ, այդպիսի բան չկա, ուշադրություն դարձրեք։ Այս երեք տեսակ, ասենց ասած, մարդկանց սրտերը, որտեղ որ պտուղ չբերեց, ինչներ խնդիր առաջանում։ Եվ Տերը խոսեց սրա մասին, որ մարդը, ոնց որ ասած, նախորոք
իմանալով հանդերձ իր սիրտը պատրաստի, իր սիրտը այն բարի հողը դարձնի, բարի երկիրը դարձնի, որտեղ որ եթե Աստծո խոսքն անկնում, անպայման իր պտուղը բերում է։ Այսինքն դա պատրաստված սիրտ է, դրա վրա աշխատանք տարված սիրտ է, ասենք ասած հողը, ինչպես որ մշակը, երբ որ սերմ է ցանում, այո, նա աշխատանք է տանում այդ սերմը վերջնականապես արդյունքին հասցնելու համար, որ սերմը ընկնի, աճի և իր ուզած պտուղը բերի, առանց աշխատանքի դա չի լինում, նմանապես անհնարին է առանց աշխատանքի, ուղղակի, առանց անկախ մեր որևէ գործի, պատրաստության, մեր կողմից կատարվելի քայլերին, իրոք մենք լսենք Աստծո խոսքը և վերջնականապես ոնց ասած հասնենք նրան, որ կյանքի մեջ հաստատվենք, փրկություն ունենանք և խորանանք, ասենք, հավիտենական կյանքի բաների մեջ։ Այդպես չի։ Այն ինչ որ բարի հողեր դարեր, հավատացեք այն առաջին, երկրորդ, երրորդ տեղերում եղած այն բան խնդիրները, որ կար ստեղ լուծվել էր, դրա համար էր բարի հող դարել։ Ստեղ էլ էր առաջացել այդ հարցերը, ստեղ էլ էր առաջացել այդ դժվարությունը, եթե այդ մարդը, որ այդ սրտի տերն է, այդ արտի տերն է, սենց ասած խորհրդով ոնց որ ասում է, ինքը չաշխատեր, իր սիրտը բարի հող չէր դառնա տիրոջը խոսքի համար և պտուղ չէր բերի։ Կա մարդ օրինակի համար, այսպես ասեմ, որ կարողա տիրոջ խոսքը լսի, սկսեմ սրանից օրինակի համար, որ կարողա տիրոջ խոսքը լսի և օրինակ նեղությունների, դժվարությունների կամ փորձությունների չենթարկվի, ընդունի ու չենթարկվի, տես բան գոյություն չունի, ատենց մարդ չկա, Սուրգիրքը ասում է, ատենց մարդ չկա, ովքեր լսում են, այս խնդիրների առաջ անպայման կանգ են առնում, և եթե իրանց սիրտը պատրաստված չի այս հարցերում, դառնում են հենց այդ ցանված սերմերի նման, որ արդյունքում պտուղ չեն բերում, խնդիր առը, այսինքն այդ դժվարությունները խեղտում են և արդյունք չեն բերում։ Կամ կա մարդ, որ օրինակի համար եկել է աշխարից և իր սիրտը զբաղված չի, տարբեր տեսակ, սենց ասած, ինչպես կարդացինք, տերն էլ բացատրեց, տարբեր տեսակ ցանկություններ, զբաղվածություններ, հոգսերով, հարստության ցանկություններով մոլու, ասենց ասած, ունեցված կունենալու եւ այլ եւ այլ, այդպես մարդ գոյություն չունի, կա այդպես մարդ, ասեք դնամ տով է, այդպես բան չկա, բոլոր մարդիկ էլ այս աշխարից են եկել, բոլոր մարդիկ էլ այս աշխարի բաներով զբաղված են, հոգսերով տարված են, բոլոր մարդիկ էլ ծրագրեր ունեն ունենալու, ասենց ասած, ձգտումներ ունեն հարստանալու եւ այլ, հիմնականում այդպես, այսինքն ովքեր որ եկել էին լսելու տիրոջը, ովքեր որ գալիս են լսելու տիրոջը, այդ վիճակով են գալիս, նա չի որ իրանք իրաց մեջ արդեն խնդիրները լուծված կամ էլ չի, այդպես բան չկա մեր մեջ, մեր մոտ ամեն ինչ նորմալ է, եւ Տերը ինչ ասես, հեսա պտուղ ատալու, չէ, բայց տիրոջ խոսք ասում, այո, կարա մարդը հասնի նրան, որ իր սիրտը պատրաստված լինի Աստծո խոսացած խոսքին, խոսքը լսի հոժարությունով, այսինքն ընդունի, հավատը ընդունի և ժամանակի մեջ էր, ինչպես գրվածը, համբերությունով արդյունքի հասնի, այդ կյանքով ապրի, փրկության մեջ լինի, խորանա արմատ քցի Աստծո ճանապարհների մեջ, այո, կարող է տալ։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, ասենք առաջին տեսակ սիրտ ունեցող մարդիկ, այսպես ասեմ, սերմեր չեմ ասում, սերմը նույնն էր, բոլոր տեղերում նույն սերմն էր գցում, սերմը տեսակավորված չէր, մարդիկ էին տեսակավորված, տարբեր վերաբերմունքի տեր, տարբեր մտքի, հետաքրքիր է, երբ որ Տերը այս բանը խոսք առակը պատմում էր, և միած այսպիսի ամփոփիչ ամփոփող, որ ամփոփում է, այսինքն ընդհանրացնում է իր ասածը վերջնական տեսքի բերելով, Ղուկաս 8-ի 15-ում, որտեղ 8-րդ գլխում նույնպես էս, նույն սերմնացանի առակը Ղուկաս Ավետարանչը ներկայացնում է, տեսեք ինչ ասեց, ասեց, կներեք, Ղուկաս 8-ի 15-ում չէ, 8-ի 18-ում, այսպես ասեց, ուրեմն, ու սրանով ինքը ավարտեց բան, էլի ամփոփում է, այսինքն, ուրեմն, տեսեք, թե ինչպես եք լսում, որովհետև ով որ ունի նրան կտրվի և ով որ չունի, այն էլ, որ կարծում է, թե ունի, նրանից վեր կառնվի։ Տեսեք, ոմանցը կտրվի, կավելանա, առաջ կգնան, կհասնեն նպատակին, ոմանց էլ կտրվի, բայց ինչ-որ պատճառով նորից ինչ կարվի, ետ կվերցնի։ Բայց հետաքրքիր է,
վերևում բացատրում է, ինչից է դա գալիս, խի է այդպես ստացվում, միթե աստված ուղղակի ոմանց ուզում է առաջ տանի, ոմանց էլ տալիս այդ փոշմանում վերցնում է, չէ, ուրեմն տեսեք ինչպես եք լսում, այսինքն խիստ կարևոր է, թե մարդը ինչպես է լսում այն խոսքը, որ իրան տրվում է, ինչ մոտեցում է ցուցաբերում, ինչ սրտով, ինչ որոշումով, ինչ ընտրությունով, ինչ ցանկությունով է այդ խոսքը լսում, սա շատ կարևոր է, այսինքն այստեղ արդեն ամբողջ պատասխանատվությունը լսողների վրա են ընկնում, լսողներ կան, որոնց կտրվի ու կավելանա, լսողներ կա, որ կլսեն, բայց եղած հետո ինչ կարելի կվերցվի, ոչ թե Աստծո արդեն լսողից է, դերումս մեզանից է, դերումս տեսնենք ինչպես լսենք, որ տրվի եւ ավելանա, հասնենք ապագային, խոսքի պտուղը տանք, տեսնում ենք, կամ ինչպես ինչնա, որ սխալ է եւ սա անպայման ձախողում է եւ արդյունք չի բերելու, հաստատ մեզանից վերցվելու է, այսինքն կիսատ է մնալու, այն ունեցածն է ժամանակի մեջ մեկ տեսակ կորցրեցիր, եւ բարձր հստակ ասում է, ասենք ուշադրություն դարձեք, առաջին տեսակ մարդիկ, ասում է, այնքան իրանք խոսքը լսում էին, Մաթեոս ավետարան 13:19, այսինքն ասում այն ամենը, որ արքայության խոսքը լսում են եւ չեն իմանում, չարը գալիս է եւ հափշտակում է նրանց սրտի մեջ սերմանվածը, ուրեմն լսում են խոսքը, այդ մարդիկ կարելի ասել օրինակի համար կային այդ մարդկանցից հենց տիրոջ մոտ եկողներ, որ եկել էին տիրը, գիտեն խոսելու է, քարոզելու է, իրանք իրանց ոտով էլ եկել էին, բայց ասում է լսեցին ու չիմացան, ստեղ է շեշտադրումը, ու հետաքրքիր է, երբ որ հարցը ասնում արդեն այդ բարի հողի մասին, բարի վիճակ, բարի սրտի տեր մարդու մասին, որ ինչու նրանք պտուղ տվեցին, ինչ հատկություն կար, որ կարևոր էր այդ սրտի մեջ, այդ սրտի տեր մարդիկ ինչ հատկությամբ էին օժտված, ինչ որոշումով էին, որ օգնեց, որպեսզի նրանք պտուղ տան, դա օրինակ ասում է բանում, ասենք 23-ում, Մաթեոս ավետարան 13:23-ում, կարող հիշեցնեմ ձեզ, ասում է, բայց բարի երկում սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ իմանում է, եւ ասում է պտուղ է տալիս, այս առաջի տեսակ մարդկանց համար ասում է խոսքը լսեցին եւ ինչ արեցին, չիմացան, բայց այն պտուղ տվեն, ասում է լսեց, նա իմացավ, այսինքն իմանալ սա նշանակում հասկացավ, գիտակցեց, սենց ասած բացվեց իր համար, ընդունեց, հոժարվեց, իրա սրտի կպավ, սրտի մեջ դրվեց, իսկ չիմանալ, այսինքն կարելի ասել տեղյակ լսեց, թեկուզ լսեց, դրա համար է Տերը ասում, չէ, ասում է տեսնելով տեսան, բայց ինչ արեցին, չտեսան, այսինքն չլսածին նման էր, ոչ մի բան ոչ հասկացան, ոչ սենց ասած ըմբռնեցին, ոչ մի բան իրանց մեջ փոփոխվեց, բայց դա ինչից է գալիս, խի ոմանք պիտի լսեն եւ իմանան, ոմանք էլ լսեն պիտի չիմանան, այդ ինչից է գալիս, էլի մեզանից է գալիս, դրա համար ասեմ, տեսեք ինչպես եք լսում, այսինքն դու ով մարդ, որ դու եկել ես Աստծո խոսքը լսելու, համաձայն ես, որոշել ես քո մեջ խիստ կերպը, որպեսզի իրոք լսես ու հասկանաս եւ քո քայլերը կատարես, ունես ես արդյունք լուրջ որոշում, հասկանալու, ընդունելու, ըմբռնելու եւ շարունակելու, ինչու եմ ասում, որովհետեւ նրանք ովքեր որ չիմացան, պատճառներից մեկ է սա, նրանք չուզեցին իմանալ, հենց նույն հատվածում, որ Տեր ասեց, Տիրոջ ասեցին, ինչու ես Տեր իրանց այդ առակներով խոսում, Տերը որ ամփոփ ասենք, այսպես ասեց, նրանք չեն ուզում հասկանա, դրա համար ես իրանց չեմ բացատրում, ուզողներին կբացատրում եմ, չուզողներին չեմ բացատրում, նրանք հետաքրքրված չեն, որպիսի Աստծո խոսքը, արքայության խոսքը լսեն ու դրա մեջ խորանան, նրանք ուրիշ հարցով եկել են, էլի են լսում, նրանք են եկել, իրանց ոտով են եկել, Տերը զորով չեր բերել, բայց իրանք նպատակ ունեին, ոչ թե լսելու եւ իմանալու, ուրիշ նպատակ ունեին, եթե նպատակ ունենային լսելու իմանային, հաստատ իրանք կհասկանային, որ Տեր ասեց նրանց կտրվի ինչ կանի կավելանա, բայց սրանց եղածն էլ կառնվի, ասում է բան ասենք, սենց ներկայացրեց այս նկարագրով, այս պատկերով, որ ոնց որ սերմերը գցած լինեն հողի վրա եւ ագռավները չէ գան, ասում է թե երկնքի թռչունները գան տանեն, նախ այդ սերմերը խի են հողի վրա, հողի մեջ չէին,
Անեշտի որ հողի միջից պետք է փորեն հանեն, չէ՞ թրջունները, ավելի շատ նրանք հողի երեսից ընկած, այսինքն բարձր մեր սրտի մեջ չէ, լսեցին, հա, մի բան իրանց տրվեց, բայց իրանցը չեղավ, իրանց ընդունել, նրանց կողմից ընդունելություն չեղավ, հոժարություն չեղավ. Դրա համար ասում եմ, նրանք իրենց աչքերը խփեցին, չէ՞, իրենց ակաժները խփեցին, իրենց սիրտը ծածկ փակեցին, որ հանկարծ իմ խոսքը չընկնի այնտեղ, իրանք են մեղավոր, հասկանում եք? Նրանք այսպես են դրամադրած, բայց լավ հարց կար առաջանա, լավ այս մարդիկ հելը եկել են իրանց ֆոտով, խեն եկե, եթե պիտի լս ատենց են տրամադրված այդ խոսքի նկատմամբ, խեն եկե, հարցեր ունեին, խնդիրներ ունեին, գուցե ցանկություններ ունեին, գիտեն որ Տերը կարա ինչ-որ բաներ լուծի, գուցե հենց դրա համար են եկել, ուտես մարդկանց շատ ենք տեսել, մարդիկ գալիս են իրանց ցանկությունների, հարցերի, խնդիրների, դժվարությունների համար, չեն որոշե, որ ինչ-որ խոսվում է, ըմբռնեն, հասկան, ինչ որ ասում է, բարի հոժար սրտով համաձայնվեն և շարունակվի իրանց մեջ հետ կապված աշխատանքը, չէ, իրանք եկել են վերցնելու գնան, բան ունեին վերցնելու, տանելու, վերջ, դրանից ավել չեն ուզում, դրա համար չեն էլ ուզում հասկանան, չեն էլ ուզում խորանան, ուրմսով իրա սիրտը պատրաստ է սարձում, որ հասկանա, խորանա, պիտի տրվի նրան ու պիտի ավելանա, իսկ որ ով այսպես ինչպես ներկայացվեց, ոչինչ էլ չեն հասկանալու, մարդ ասում է, կարդում եմ, ոչինչ էլ չեմ հասկանում, բայց դա պատահական չի, պատահական չեն առնում, որ հնարավոր է մարդը իրա սիրտը չի պատրաստ այդ խոսքի համար, որ Տերը բացի հայտնի, բաներ կա, որ իրան տրվել է, ինքը դրանց ավել չի ուզում առաջ գնա, Տերն էլ ավելին չի տալու իրան, այսպես ասեմ. Եվ դրա համար Տերը ասեց Երանի ձեզ ոմանց ասեց, որ ձեր աչքերին որ տեսնում են, ձեր ականջներին որ լսում են, այսինքն ընկալող պատրաստված սիրտ ունեք, դրա համար էլ հասկանում եք, դրա համար Աստված ձեզ բացում է, հետաքրքրված եք, ուզում եք հասկանալ, որ առաջ գնաք, խորանաք, բայց մյուսները չէ, մարդիկան սենց ասած Աստված խափող են, էլի սենց կարելի ասել, կարանցույց տան, թե ուզում ենք ապաշխարենք, ուզում ենք իբր թե փրկվենք, բայց իրանց սրտում էդի չունեն, տեսել եմ էստես մարդկանց, իրանց դժվարությունն է, իրանց խնդիրն է բերե դրան, բայց մտածում են, որովհետև գիտեն, այս պահը կարևոր է, որովհետև իրանցից գուցե իրանց այդ աշխատողները, խոսողները շատ են ասում, աղբեր ջան, քուր ջան, պիտի ապաշխարես, պիտի ասենք, ընդունես տիրոջ խոսքը, տիրոջ իշխանությունը, ղեկավարությունը, որ Տերն էլ քո կյանքում էս անի, էն անի, էն անի, ինքն էլ ասում, հա, համաձայնեմ, ամեն, բայց չի համաձայնեմ ոչ թե նրա համար, որ Տերը թագավոր իրա կյանքում, այլ որ Տերը այդ բանը տա, էլի, այդ է ուզում ընձնից, որ ես ասեմ հա, կասեմ հա, մենակ էդի ստանամ, մենակ ես հարցս լուծվի, բայց ասում խափել չի լինի, ես ձեզ ասեմ, Սաղմոս 139-ը, որ կարդաք, հետաքրքիր է ասում հեղինակը, զարմացած եմ քո վրա, Տեր Աստված, քո կարողությունների վրա, քո հնարավորությունների, ասում է, խոսում է նրա մասին, ոչ մի տեղ չեմ կարող թաքնվել քեզանից, ծածկվել քեզանից, հլը բերանիցս խոսքը դուրս չեկած, դու գիտես ես ինչ եմ խոսալու, հլը իմ մոր որովայնում ասում է, իմ կառուցվածքը դեռ չէի կառուցվել, բայց դու իմ ապրած բոլոր օրերը, այսինքն հլը չէ ասենք աշխարհ եկել, բայց դու իմ ապրած, որ պիտի ապրեի, պիտի խոսեի, պիտի անեի, բոլոր օրերը վարկյանով, ժամով, սենց ասած, հաթատ գիտեիր, հլը չեմ եկե աշխարհ, չեմ ապրել, բայց դու գիտեիր, այսինքն ամենագետ Աստված, ապագան իմացողի, միթե այսպիսի անձին գոյին կարելի է ինչ անել, խափել, ճիշտ չի, մարդը իր դեմ է թշնամություն անում, որ փակում է իր սիրտը, որ չիմանա և չբժշկի Աստված իրան, այսինքն բժշկել նկատի չունեմ նա ցավից, այլ բժշկել հենց մեղքից հիվանդությունից, մահվան հիվանդությունից, որ կորուստ է մարդուն տանում, այսպես է, տեղ կա մաղաքյայի մարգարեության մեջ Տերը ասում է, մարդ էլ Աստուն կխափի, հենց այսպես է ասում, երկրորդ գլուխ 8-րդ խոսքերում է ասում, մարդն էլ Աստուն կխափի, բայց դուք ինձ խափում եք, ասում է, եկ էլ հարց են տալում, ինչի մեջ, ու պատասխանում է, սրա մեջ, բայց դեն այն չէ, որ ինքն էլ խափվել է, իրանք էին խափում, տասանորդի ու ընծայի մեջ չէին կատարում, ինչպես գուցե ոմանք խափում են, չեն անում, իրան գիտենք, թե սլալով անցա, բայց Տերը ամեն ինչից տեղի է կա, դրա համար ասում է անեզք է թափվել ձեր վրա, մի հատ հնազանդվեք, տեսեք ինչ օրհնություն պիտի թափեմ ձեր վրա, ամենայն դեպս այտենց դրանք մարդ Աստված խափողներ են, որ եկել են ինչ-որ պատճառով, որ սենց ասած վերցնելու գնան, բայց շատ հաճախ հետաքրքիր է, լինում է, որ Աստված գիտե էլ ինչ է կատարվում, բայց Աստված տալիս է,
ողորմությունը անում, օրինակի համար մարդը հիվանդ էր, բժշկությունը անում, բայց Աստված ուզում է դրանով բացահայտի, հասկացնի, որ ես ես Աստվածն եմ, ես քեզ սիրում եմ, եւ քո համար ավելի մեծ բան ունեմ, հենց կյանքի փրկության հարցը լուծել։ Համենայն դեպս առաջինը էսա, որ, բայց սենց ասեմ, բարի սերմունը, բարի սերմը, բարի հողը, բարի սիրտ ունեցող մարդիկ, որ պտուղ տվող սիրտ էր, նրանք ասեցի, պատրաստել էին իրանց սիրտը, փնտրում էին, քննում էին, ուզում էին հասկանան, ծարավ էին, հենց Աստծուն, Աստծո փրկությանը, եւ Աստված պիտի տա եւ ավելացնի։ Մյուս բանը, ասենք, տեսակ մարդկանց համար ներկայացնում է, ասենք, մարդիկ, որոնք ընդունեցին խոսքը, հետաքրքիր է, սրանք առաջինների նման չէին, որ չիմանային, իմացան, հասկացան, իրենցից կախված քայլ կատարեցին, համաձայնվեցին, ընդունեցին այդ խոսքը, եւ սկսեց այդ սերմը, սկսեց աշխատել իր մեջ, իրանց մեջ, սկսեց գնալ դեպի պտուղ տալուն, դե պիտի հասունանա, որ պտուղ տա, այդ ճանապարհը պիտի անցնի, աճեց, ծիլեր տվեց, դա դառավ արդեն բույս, չմնաց սերմ, այսինքն առաջընթաց կար այս մարդկանց կյանքում, ասում է փրկության խոսքը, սրանք նրանք են, որոնք փրկության խոսքը ինչ են անում, ուրախությունով ընդունում են, բայց սրանց կիսատ թողելը, հետ ընկնելը նորից արդյունքի չհասնելու պատճառն էլ, ասում է տիրոջ խոսքը, եթե շահություն դասեք, ասում է փորձություններ եղան, չէ, խոսքի պատճառով, նեղություններ եղան, հալածանքներ եղան, փորձություններ եղան, խոսքի պատճառով, այսինքն խոսքը ընդունել ես, խոսքի ընդունելու պատճառով, ասա, սալնելու, շահություն դասեք, եթե դա նմանվեց առակի մեջ, ասում է արևը բարձացավ, չէ, տաքացրեց, եւ քանի որ այդ սերմ ընկել էր ընենցտեղ, որ հողի շերտը շատ քիչ էր, ապարաժի վրա էր համարյա, մի փոքր հողի շերտ էր, մնացածը քար էր, այդ տաքությունից, այդ ապարաժն էլ տաքանումը չորացրեց այդ սերմերը, չէ, այսպես է ներկայացում, շատ ենք, արևը բույսի համար, սենց ասած, կարևոր է, ու էդի անկախ ամեն ինչից տաքացնում է, իրա գործը կատարում է, այսինքն դա կախված չի բույսից, նմանապես փորձություն, ինչպես ասեցի, նեղություն, դժվարություն, խոսքի պատճառով, դա մեզանից կախված չի, որ մենք կա էտի ուզենք կամ չուզենք, կամ լինի կամ չլինի, դա անպայման լինող բան է, Տեր Հիսուս Քրիստոսը, գիտեք, երբեք իրեն հետևողներին չի միամտացնում, մեկ էլ խնդրի առաջ, փաստի առաջ կանգնեցնում, օրինակ ասի, ամեն ինչ լավ ալնելու, ոչ մի բան չի պատահի ձեզ, ասենք ոչ մի դժվարություն եւ խնդիր կամ փորձություն, մեկ էլ հոպ մենք կանգնենք դրա առաջին, չէ, Տերը, ասենց ասեմ, ասենց արդար Աստված է եւ նախորոք, շատ տեղերում ասում է, նախորոք ասում եմ ձեզ, որ իմանաք, որ չգայթակղվեք, ու բոլոր բաներում էլ այդպես է, հիմա էսա, ես եմ ուզում ասեմ, լավ իմանանք այդ բաները, ասենք այդ արևի գործը անպայման լինելու է, ոչ մեկ չի կասի, չի կարա ասի, արև մի տաքացրու, նմանապես ոչ մեկ չի կարա ասի, խոսքը լսել եմ, թող ընձի նեղություն չլինի, այդ մարդիկ օրինակ համար չծաղրեն, չանարգեն, կամ այս խնդիր, այս դժվարություն հենց խոսքի պատճառով, թե չէ ընդհանրապես ցանկացած մարդ էլ աշխարհի մեջ նեղություն, դժվարություն ունի, դու գիտեք, խոսքի պատճառով խոսքը գնում է, որ դու հավատացյալ ես, քրիստոնյա ես, ընդունել ես արդեն այդ խոսքը, արդեն սկսել ես լսել, հնազանդվել, նա ու չի ասի, ընձի չպատահի, լինելու է, Տեր ասեց, ինձ արեցին, ձեզ էլ պիտի անեն, իմ հետքերով եք գալում, ինձ տեսեք ինչպես ինձ հետ վարվեցին, քան որ նույն ճանապարհով եք եթե նույն վերաբերմունքը ձեզաց տրելու, պատճառն էլ, հիմքն էլ նույնն է, աշխարհը այդպես պիտի անի, կունենաք դա, եւ բարի սերմի համար, բարի հողի համար, որ ասենք բարի, ոնց որ պատրաստված սրտի համար, մի այսպիսի բան է բերում, բան Ղուկաս ավետարանում էս առակը պատմելիս, այսպիսի բարը խոսում, ասում, բայց այն պարարտ երկրի միջինը նրանք են, որ բարի և հոժար սրտով խոսքը լսում և ընդունում են, և համբերությունով պտուղ են տալիս, համբերություն է պետք, քո սիրտը պիտի պատրաստես համբերելու, իմանալով, որ սա լինելու է, համբերես, չես կար ասես, նույնիսկ ասեմ, չեմ կա, չեմ ուզում, ինձ հաճելի չի, ինձ դուրեկան չի, ես չեմ ուզում այս բաները կատարվի, կատարվելու է, ումը ինչքան չգիտենք, Տերը գիտի, ինչքան թույլ կտա, բայց լինելու է, ինչ որտեղ դա պետք էլ է, որովհետև դու գիտեք, ինչ չի, որ դուք, ովքեր որ սերմ են ցանել, որ աճեցնեն, ինչ չի, որ միայն ջրում եք,
կամ միայն ուզում եք հա անձրև գա։ Շատ անձրև գալուս նեխելու այդ սերմը սստենես պտուղ չի տալու։ Այդ հողին նաև ինչ է պետք, այդ սերմին բույսին արևա պետք ժամանակ առ ժամանակ։ Նմանապես մեր առաջընթացի համար դա պետք է, դա պիտի լինի։ Եվ նրանք ովքեր որ հենց այս հարցում իրենց սիրտը պատրաստել են, այսինքն ինչպես գրված է, համբերությամբ պտուղ բերեցին։ Համբերել նշանակում է, դի գիտեք, եթե մի բանի մեջ պիտի համբերես, նշանակում է դա դժվարություն է, որ որոշել ես անցնես, չես որոշել խուսափես, փախնես, ասենց ասած դա չլինի, չէ, որոշել ես անցնես, համբերես, նեղությունդ քաշես, դժվարությունը տանես, թող լինի, բայց դու համբերես։ Այո, երբ որ սենց սիրտ կա, որ մարդը պատրաստել է, ինքը էս էլ կհաղթահարի, ինքը բարի հող է այդ սերմի համար։ Եվ այն, որ արգելում է, որպիսի արմատ քցի, սենց ասեմ, խորանա, այդ արգելքները կվերցվի մարդու կյանքում, և մարդը հոգևոր կյանքի մեջ կզորանակ, խորանակ առաջընթաց կունենա։ Գիտեք, շատ կարևոր է ոչ թե մենակ բույսի վերևի մասը, այլ նաև արմատների հարցն էլ։ Արմատները շատ չկարողացան առաջ գնային, որտեվ ապառաշ էր։ Հիմա մարդը չի կարող առաջադիմի, եթե այսպիսի որոշում չունենա։ Իհարկե Աստված է օգնողը, որպեսզի նեղություն հաղթահարենք, դժվարություն հաղթահարենք, որովհետև այսուհետև մենք Քրիստոսին ընդունած մարդիկ երբեք մենակ չենք ոչ մի վայրկյան։ Քրիստոսը ինձ հետ, Քրիստոսը իմ մեջ անգամ բնակված, այսինքն դու Քրիստոսի համար մշտական բնակ լինելու վայր ես, տեղ ես, Տերը որպես հոգի ներկա է քո մեջ։ Եվ քո հետը որպեսի քեզ հաղթահարել տա դրանք։ Հարց է սա, դու քո սիրտը պատրաստել ես այս հարցում։ Համաձայն ես դրանց մեջ լինի այդ նեղությունը, դժվարությունը քաշելու։ Ես չեմ խոսում մի բան, որ ձեզ վախեցնեմ, որովհետև Տերը խոսում էր, ես էլ եմ խոսում, որ կա այսպիսի բան, այո։ Սա իրականություն է, ես ուզում եմ, որպեսզի ամեն մարդ իր սիրտը պատրաստի, խոսքի վերնագիրը այսպես է, չէ՞, պատրաստված սիրտ, այս սրա մեջ պիտի պատրաստենք, որպեսզի այդ արևից չվնասվենք հակառակ, այդ արևը դառնում է այդ դեպքում բարի գործակից, աճեցնող, զորացնող, փորձություններով անցնող մարդը հզոր մարդ է, նեղություններով անցնող, հաղթարող մարդը հզոր մարդ է, Աստծո մարդ է, ինքը կարա ուրիշներին անգամ օգնի, ոչ թե մենակ իրան, այլ նաև ուրիշին օգնի։ Պողոսը տենց էլ ասում է, բաներ կա, որ մեզ պատահում է, Աստված թողել է, որ մեզ պատահի, բայց հասկանում ենք այս նպատակով, մենք անցնենք, մենք հաղթահարենք, հետո երբ որ այդ վիճակի մեջ գտնվող մարդկանց հանդիպենք, կարողանանք իրանց խրատ տալ, կարողանանք իրանց սովորեցնել, այսինքն սրանք հաղթած մարդիկ են։ Այո, սա մի փուլ է, որ անպայման պատահում է մեջ, մեզ և մեր սրտերը մենք պետք է պատրաստենք այդ փուլում, և ասում է ինչպես, համբերության մեզ բանանենք, պատրաստենք, նեղություն քաշելու, դժվարություն տանելու, այսպես կարելի է ասել։ Կամ մեկ ուրիշ բան ասեցինք, նորից բաներ, որ մենք ունենում ենք անպայման, և Տերն էլ սրա վրա կանգ առավ, ասենք, բաներ կա, որ մարդուն կարող է սառեցնել, չէ, թուլացնել, մարդը հոգևոր ընթացքի մեջ է, լսում է, հնազանդվում է, առաջ է գնում, բայց մեկ էլ տեսնում է զբաղմունքներ, ինչպես Տերը ասեց, հիշեցնեմ ինչպես ասեց, աշխարհի հոգսեր, հարստություն, հարստության խաբեություն, որտեղ դրանք ոնց ասած խաբեպայական զգացողություններ են, խաբում են մարդուն, գիտեն թե կյանք կա տեղ, կյանքի զվարճություններ և այլ բաների ցանկություններ, այսպես ասեց Տերը։ Այո, մենք այս աշխարհից ելնելով այդ բաների մեջ եղել ենք և գալիս ենք Քրիստոսին։ Բայց էսա, մարդը պիտի գիտակցի, հասկանա, եթե սրանց տեղ տվես նույն ձև ոնցով առաջներում և չմաքրվեց սրանցից, ինքը չի կարող աճի և հասնի բան փրկությանը, երկինքի արքայության բաների մեջ խորանալուն։ Սառում են, ասենց ասած անուշադիր են դառնում, էլ իրանց համար հաճելի չի դառնում Աստծո խոսքը, իրանց ուշք ու միտքը ուրիշ տեղ է կենտրոնացված, ոչ Աստծո վրա, իրանց սիրտը ջերմ չի, սառը, և աստիճանաբար տեսնում ես, մարդը մեկ էլ հավաքույթը թողեց, դե ես մեր իմ տանը կպաշտեմ Աստծուն, բայց դա էլ խափում է, էլ իրան, հետո կամաս-կամաս տենում ես աշխարհի նման է ապրում, բայց լավ էր, այտենց բաներ ենք տեսել, ես էլ հենց համբերություն ունենալու, ասում որ պիտի համբերատար աշխատի իր վրա, այս դժվարությունը, այս
սրտի ծանրությունը, կամ այս հոգսերն ու խնդիրները, որ կան, որ ասես բերեմ սարքի ինձ համար, պետք է ազատվի Աստծո խոսքով, Տիրոջ օգնությամբ։ Համենայն դեպս էս է, նորից եմ ասում, այո, Տերը խոսեց այս իրավիճակի մասին եւ հնարություն տվեց, որ մարդը իմանա ինչերի մեջ իր սիրտը պետք է պատրաստի։ Այստեղ հաստատ որոշում է պետք, ընտրություն է պետք։ Սրանից շատ բան է կախված։ Սրանից կախված է թե Աստված ինչ պիտի անի քո կյանքում, կշարունակի թե չի շարունակի։ Առանց քեզ, առանց քո ընտրության որոշման, առանց քո պատրաստության հնարավոր չի։ Դու որոշում ես, դու ընտրում ես, Աստված քեզ օգնում է, Աստված քեզ զորացնում է, Աստված քեզ հաղթահարել է տալիս։ Դու հրաժարվում ես Աստված օգնումը, որ դու հրաժարվես այդ բեռ ծառայությունը կյանքի, ասենք ասած, քեզ չխեղտի, կամ այդ զվարճությունները քեզ համար արդեն զզվելի դառնա եւ այլն։ Բայց քո ընտրությունը, որոշումը կարևոր է։ Աստված օրհնի մեզ, իրոք, որ մեր սիրտը հենց պատրաստենք մի հող դառնա Տիրոջ համար, որ իր գցած խոսքերը, սերմերը կյանք դառնան, պտուղտան Աստծո թագավորության արքայության համար։ Այս կամն է ուզում խոսել, հիմա կուզում որպեսզի մենք աղոթքանենք։